Դուք համեցեք Մարիղասյան։ Շնորհակալություն, իմ հարցը վերաբերվում է Երևանի քաղաքապետի այսօրվա բացակայությանը և ինձ հետաքրքիրի արդյոք քաղաքապետը տեղյակ չէր, որ բյուջեի քննարկումների ժամկետը օրենքով սահմանված է և հենց այդ պահին է ինքը մեկնում արտերկրի արձակուրդի և խնդրում եմ մեկնաբանեք այս անպատասխանատու վերաբերմունքը ազգային ժողովի նկատմամբ և հիշեցման կարգով նշեմ, որ նախկինում դեռևս Տարոն Մարգարյանի ժամանակ պարոն Փաշինյանի կողմից նման վարքագիծը շատ բուռն քննադատության էր արժանանում և հիմա տեսնում ենք մենք այն, ինչ նախկինում ենք ունեցել։ Թույլ տվեք փաստել, որ երևույթը ամենևին աղերս չունի ազգային ժողովի նկատմամբ վերաբերմունքի և առավել ևս անպատասխանատվության հետ, քաղաքապետը տեղեկացված չէր կոնկրետ օրերի մասին, մենք ուշ ենք ստացել այդ տեղեկատվությունը, ուստի քաղաքապետի գործուղումը, այսպես ասած, ճամփորդությունը, վարձակուրդը պլանավորված էր շատ ավելի վաղ, ընդ որում այն պլանավորված էր հոկտեմբերի կեսերին, բայց քանի որ Երևան 2801-ի միջոցառումների գրաֆիկը լողում էր անընդհատ, կախված քաղաքում այլ միջազգային և ձայնամասշտաբ միջոցառումների հետ, քաղաքապետի մեկնումը տեղափոխվեց ավելի ուշ ժամկետ, դրա հետ կախված, հետևաբար բացակայությունը պայմանավորված է բացառապես այս հանգամանքով։ Հարցական, թույլ տվեք չհամաձայնեմ, քանի որ բյուջեի քննարկումները օրենքով սահմանված են և ժամկետը հստակ է, այս դեպքում ես չեմ կիսում ձեր պարզաբանումները։ Ումից եք ուշ ստացել, հարց այդ մասին է, պարոն Սարգսյան, իրականում միշտ հոկտեմբերի վերջին տեղի ունենում, նոյեմբերից դա բոլորը գիտեն, իսկ ստացել եք ուշ ումից հայտնի չի, որովհետև երբ նախանշված էր, մենք այդ ժամանակ ուղարկել ենք, սրա մասին էր հարցը։ Շատ լավ։ Ինչևէ։